Սամցքի ջավախքում բացահայտվել են ապօրենի ծառահատումների փաստեր։ Շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսության նախարարության բնապահպանության վերահսկողության վարչության աշխատակիցները ապօրինի անտառաօգտագործման դեմ պայքարի շրջանակներում 2024 թվականի սեպտեմբերի 1-ից 30-ը հայտնաբերել են անտառաօգտագործման 96 փաստ։ Դրանցից 75-ը վերաբերվում է փայտանյութի ապօրինի արդյունահանմանը և տեղափոխմանը, իսկ 21-ը սղոցարանների և ապօրինի սղոցարանների կողմից տեխնիկական կանոնակարգերի խախտման փաստեր են։ Խախտումների 4-ը քրեական հանցագործության նշաններ են պարունակում։ Երկրում ապօրինի անտառաօգտագործման դեպքերից 18-ը հայտնաբերվել է Սամցխեջավախեթյում։ Ընդհանուր առմամբ հանվել է ապօրինի հատված ավելի քան 226 խորանարդ մետր փայտանյութ։ Նույն ժամանակահատվածում հանրապետության ողջ տարածքում կնքվել է 2 չգրանցված սղոցարան։ Նյութերն ուղարկվել են համապատասխան գերատեսչություններ հետագա արձագանքման համար։